հերը երբեք չի մոռանում հեռուստասերիալում, Արեգը պատրաստվում էր փաստաբան վարձել Սեդայի համար, սակայն իմացավ, որ փաստաբանը արդեն իսկ զբաղվում է Սեդայի գործով։ Արեգը խոսում է փաստաբանի հետ, սակայն պարզ է, փաստաբանը ոչինչ չի ասում, քանի որ կատարում է Սեմի հրահանգները։ Արեգը Ռուբենի հետ նստած քննարկում է, թե ով կարող է լինել Սեդայի գաղտնի փրկիչը, եթե հենց այդ պահին փաստաբանին է տեսնում Սեմի հետ խոսելիս։ Սակայն այնպես չէ, որ դրանով Արեգը ստանում է իր հարցերի պատասխանները, քանի որ հարցերը էլ ավելի են շատանում։ Իսկ Սեմի նպատակը բնավ Սեդային օգնելը չէ։ Իրականում նա ցանկանում է վնասել Սեդային և երկար տարիներով ուղարկել բանդ, և դա պատրաստվում է անել հենց այդ խորհրդավոր փաստաբանի միջոցով։ Սեդան ասում է, որ այդ օրը ինքը գերեզմանում է եղել և կորցրել է հեռախոսը, իսկ փաստաբանը համոզում է ստել ու ասել, որ նա իրականում եղել է Սեմի հետ ամառանոցում։ Սեդան սկզբում շատ կտրուկ հրաժարվում է նման բան անել, սակայն որոշ ժամանակ անց փաստաբանը այնուամենայնիվ հասնում է իր ուզածին և Սեդան քննիչին ասում է, որ ինքը այդ օրը եղել է Սեմի հետ։ Քննիչը ճշտում է, արդյոք Սեդան համոզված է դրանում, քանի որ ինքը այդ դեպքում հարցաքննելու է նաև Սեմին։ Սեդան տալիս է դրական պատասխան։ Փաստաբանն էլ իսկույն զանգում է Սեմին և հայտնում լավ լուրը։ Սեմի ուրախությանը չափ ու սահման չկա։ Նրան շուտով կկանչեն ոստիկանություն ցուցմունք տալու, և իր վկայության ժամանակ նա կհերքի և կասի, որ այդ օրը ինքը և Սեդան միասին չեն եղել, ու կստացրի ինչ, որ Սեդան կեղծ ցուցմունք է տվել, քանի որ սաթիկին ինքն է սպանել։ Բայց մենք դիտարկում ենք ևս մեկ տարբերակ, որ Սեմը կգա ու կհաստատի Սեդայի խոսքերը, որ իրեն միասին եղել են ամառանոցում, այդպիսով նա մեծ ցավ կպատճառի Արեգին, վերջնական բաժանելով նրան ու Սեդային։ Իսկ Աննան Արեգին պատմում է, որ խոսել է իր հարևանուհու հետ, ով նրան ասել է, որ Վարդանին տեսնող է եղել։ Աննան սկսում է վախից դողալ և հոգու խորքում որոշ չափով ուրախանում է, որ ինքը չի խելագարվել, և իրականում Վարդանը ողջ է։ Նա Արեգի ու Ռուբենի հետ միասին գնում է հարևանուհու հետ խոսելու, և երբ Լիլիթը տեսնում է տղամերին, խառնվում է իրար։ Խուճապի մատնված վիճակում նա Արեգին ասում է, որ Աննային թվացել է, և իրականում ինքը նման բան չի ասել, որ Վարդանը իրականում մահացել է։ Այստեղ Արեգի մոտ լուրջ կասկածներ են առաջանում, որ Աննան հոգեկան շեղում է ստացել։ Իսկ մեր YouTube-յան ալիքի ու հեռուստաբիտողի մոտ էլ հիմնավոր կասկածներ կան, որ այս սերիալը առնվազն մինչև սեպտեմբեր կձգտվի և դեռ շատ իրադարձություններ տեղի կունենան։ Հարգելի հետևորդներ, քննիչի մոտ ինչ կհոսի Սեմը, արդյոք կհաստատի Սեդայի խոսքերը և կասի, որ իրենք իրոք միասին են եղել ամառանոցում։ Գրեք մեկնաբանություն և սեղմեք բաժանորդագրվել կոճակը։Սիրուններս, բարև ձեզ, ձեր սիրած ռուբրիկայի օրն է եկել, հիմա այստեղ պատուանը կթողնենք, եթե հետաքրքրող հարցեր կան, կարող եք գրել։ Ասում եմ Սեմի հրաշքներ։ Հրաշքները դուք եք շողովուրդ։ Մենք ինչ։ Չա գրած։ Իսկ Սեմի ու Սեդայի մասին ներվեն, ինչ շատ ենք սիրում, միացել եկել։ Այդ ոչ մեկ չգիտի, այդ գիտի մենակ անայտ պղտերանը։